լուրերից դատելով ֆրանսիական ավելի լավն է, քան ռուսական։ Ինչ լուրերից դատելով։ Ես ոչ մի ապացույց չունեմ։ Մինչև 400 միլիոն եվրո մարդը ներդրում է պատրաստվում անել փոշոտ ծրագիր, ֆուրշավելի քաղաքին զուգահեռ ֆրանսիական քաղաքասարքում ստեղ, որը որ ոչ պակաս կլինի ֆուրշավելիից։ Հոստանումա, որ ժողովրդի ծողերը կնի 3000 դրամով, գյուղերի ամեն գյուղի գլխին 700 հյուրանոց կկառուցի, չգիտեմ, դա զուտ խոստումներ է, թե իրականություն կդառնա, բայց խոստանում են մարդիկ։ Կրեդիտի մասին ինչ գիտեք։ Կրեդիտի մասին ինչ գիտենք, կրեդիտը Ռուսաստանը բնա գործարար Ռուբեն Գրիգորյանի ընկերությունն է, որը որ արդեն մեզ հայտնի տվյալներով, չգիտենք, Ռուսաստանում մեկ այլ տեղեր արդեն իրա բիզնեսները կորցնում է, հիմա էլ ուզում է այս ճանապարհով հարստանա, բայց երևի ինձ թվում է չի ստացվում։ Այսինքն ոչ կարա նման անուսալի անվստահելի մարդում, մենք այս գեղեցիկ տեսարանը խնդրում եմ նկարեք, կլնայք այս տեսարանը, այսինքն վերցնես ու մի գրիչի արվածով տաս իրան։ Ֆրանսիական կազմակերպությունը հենց այդ գործով է զբաղվում աշխարհում։ Իրա բիզնեսը հենց այդ լեռնադահուկային սպորտն է, որը որ աշխարհում ամենամեծը Ֆրանսիայում է, մի քանի պետությունում ունի։ Բայց ես մարդը, ոնց որ ավտո դզող փչով է եկել, ասում է, ես նկարիչ եմ։ Դու ես գործից անտեղյակ մարդ ես, դու ոնց կարաս լեռնադահուկային սպորտ կարծես, որ դու գաղափար չունես դրանից։ Ինքը ինձ ասում է, դու անասուն մի պահի, արի ես 300 հատ մինի ֆերմա եմ սարքում, արի իմ մոտ աշխատի, բայց լեռնադահուկային հանգստի կենտրոն սարքողը 300 հատ մինի ֆերմա ես սարքում։ Ֆերմա ես սարքում, այնա մենք ամբողջս ֆերմեր ենք, էլի։ Կանգնելա բոլորի շաշկի առաջ եւ ասելա, մենք ինը փոխել ենք։ Մեզ կանչելա օֆիս, ասելա, որոշել են 300-ը 600 ենք դարձրել։ Ասելա, ինք դելի ոչինչ, էլի։ Անցելա որոշ ժամանակ, գնացել ենք նորից օֆիս, իրան ենք յուղ կանչում, մը չեղավ, չէ, այդ 600-ը չենք տալիս, ոչ մի կոպեկ չենք տալիս, չենք ավելացնում։ Նախքին 300-ը ոնց կա, տենց է մնում։ Այդ յուղի հարցն է, իմ հարցն է։ Եկել ասում է, քո բարելա հողը քո ձեռքի ցարդի։ Նրանք բարելա ով որ կարա ժողովրդի պահանջը կատարի, ուզմա գերմանացի լինի, մեր համար տարբերություն չկա, բայց կոնկրետ Ռիդի հետ կապված կա տարբերություն, որովհետև դրանք շատ ասեմ ինչի համար, որովհետև երբ որ իրա տնորենը մեզ հրավիրել է հանդիպման ու այդ ժամանակ չի կասեցվում այդ դատական պրոցեսը, միաժամանակ գյուղի մի ինչ-որ մի բնակիչ արդեն իրա հողն է կորցնում, մենք նստած մարդու հետ հանդիպում ենք, ոչ մի վստահություն չի ներշնչում։ Պարոն Մարս, պետք է լսեք մի րոպե։ Մենք 2 օր առաջ հանդիպում ենք ունեցել Ռիդի հետ։ Ահա, մենք ճանապարհից ձեզ զանգեցինք, տեղյակ պահեցին։ Այդ հանդիպման ժամանակ մենք շատ ստորացված, նվաստացած հետ ենք եկել Ռիդից։ Մարդիկ իրանց պայրեն խուժանի պես մեզ սպառնացել են դատարաններով, մեզ սպառնացել են ինչով, որ կարացել են ձեռքի տակ իշ գործիք, որ եղել է։ Հիմա այսքանից հետո ժողովրդը բողոքի ալիքա բարձրացրել, մարդկանց հողերը օտարել են,